Բարև ձեզ, այս այդ քան էլ երկար լայվ չի, երևի տենց, որոստե ինչ-որ պաստեր արձնագրեմ, ոտև անհնարաչ արձնագրել պաստեր, մենակ ես Ռուսաստանը բնակների համար միացնենք բանը, իհարկե։ Լիքը բարևներ ձեզ, ինչպես եք, չգիտեմ որտեղից սկսեմ, որովհետև թուրքական վտանգը, նիտոշտո վտանգը, ինքս ենց կոնգրետ կայլերով, հստակ ծրագրավորված, առաջագալիս, Սիրիայով, Հունաստանով, դե Հայաստան էլ ալինելու, շատ տարօրինակ հայտարարությունները անում Լավրովը, հուլիսի մեկին հանձնվելու է Բերձորը, այսօր ես բացում եմ լրահոսը, ու ես հասկանում եմ, որ 4 տարի ինչ ուզում ես ասա, ոնց ուզում ես բացատրի, ինչ բանը ուտ կա, ինչ ինֆոբադիկ, մեկա եթե ընդիմությունը որոշել է, որ ինքը իր օրակարգը սարքելու է յենթա օրակարգային Եթիմին, հա, սպասում են եթիմը մի բան ասի, եթիմը մի բան անի, եթիմի մինի եթիմները, ինչ-որ բան ասեն, ինչ-որ բան անեն, որ դրանով ինչ-որ օր լծվի։ Ու հիմնականում եղել է այս երկու օրը, ես վերլուծական լավ չեմ ուզում անեմ, անի մաստա, երբ պետք է պրոստ ապոկալիպսիսին սպասել էլի։ Մեկը Սուրեն Պապիկյանը, որ պաշտպանության նախարարների այդ լուսանկարում միակն է քաղաքացիական հագուստով, մյուսները համազգեստով են զինվորական, մյուսն էլ այսօր Հայաստանի հիմնադրամի միջոցառումից ամբողջ Թավիշով գնաց վերեն Թրքաթավիշով, ու շիզիկա ստեպսի ռուչկու, գրիչա դրաջեբը, այդ երկու նյութերն է, ինքը գրիչը դրեց գրպանը, Սուրեն Պապիկյանի քաղաքացիական հագուստը, հա, մեկ էլ երեք, մոռացա, չգիտեմ ինչի, Ջիհանգիրյանի ասած ֆրազը, վզին դնել այդ ֆրազի վրա, ինչ-որ սենց, ասենք դուք մեզ եք դեբիլի տեղ դնում, ես չեմ հասկանում, ես ինա դու եք անում, ինչ եք անում, ով որ անում հա։ Ու բոլորը մի հոգիչի, երկու հոգիչի, չի գիտեմ միջին խավչի, վերին խավչի, ներքին, սաղ, տեսեք գրիչ գողացավ, տեսեք Սուրեն Պապիկյանը տգլորա, Ջիհանգիրյանը ասեց վզին դնել։ Բերձորը հանձնվում, Ադրբեջանը անումա հստակ սպառնալիք մեր տարածքին, Լավրովի հետ միասին Ադրբեջան Ռուսաստանի դաշնություն կնքում է նոր համաձայնագիր միջազգային ինֆորմացիոն անվտանգության մասին, որի հիմնական նպատակն է փոխադարձ սուվերենության և չգիտեմ ինչ Գրուսև Ջիհաննամների պաշտպանությունը, որին կես բերան ինչ-որ բան է ասել արտգործ նախարարությունը այսօր, հանձնվում է Բերձորը, Դոս ես ուզում եմ հասկանամ, այդ որ դուք ասում եք զոմբի, զոմբի, ժեղ, չի գիտեմ ինչ, ասենք Նիկոլի էլեկտարատը, որ չէ էլեկտարատը։ Կարակ ինձ բացատրեք, ինչի է ընդիմության պոստերի մեծամասնությունը, գրիչի մասին ու հագուստի մասին ու Ջիհանգիրյանի ասած եզության մասին, պրիչոն ոչ երևույթային, երևույթային չի։ Այսինքն երևույթը,
որ եթե իր իմացած տրյուկներով, այսինքն ստիպզիլ ռուչկու պիրիտ կամերամի, վերցրեց գրիշ դրեց ջեբը, ու ալամ աշխան նստել ես գրիչնա քննարկում, ես ալ գրիչ գողացավ, հա, տեսել եմ, ես որ տեսնում էի ձեզ գորում է, դուք իրեն պարոն վարչապետով եք դիում է, որ սենց փախլավա մախլավա ուտում է, ձեռները կաստյումների փեշերով մաքրում էր, մորուքի վրա մաքրում էր, որ շիզի կանտերի պես Ֆրանսայի համայնքի հետ հանդիպման ժամանակ աչքի տակով նայում էր հացին ու բան չեր հասկանում իրան ինչ հարց են տալիս, ինքը ոնց պետք է պատասխանի եւ այլն, որովհետեւ գող սիրտը դող հանձնում էր ողջ Արցախ եւ Հայաստանը։ Ինֆոտրյուկա, ինքը գիտի, որ դուք նայում եք, ինքը ինչ այն բանից է անելու, որ դուք հելնեք քննարկեք, ինքը սախ հանձնի, ինքը սախ ուտի, ինքը սախ ծախի։ Դրանից հետո գնացել է Սփյուռքի նախարարությունը փակած անմխիթար անասունի հարսանիքին, տեղը չգիտեք, ճամփեքը չգիտեք, թե քաղաքակիրճի Սփյուռքի նախարարություն փակած ինչ որ յետիմի, որի հետևանքով այսքան մարդը զոհվել, հանկարծ այդ հարսանիքի ճամփեն փակեք։ Ես կարամ հարսանիք գնամ, իրանք չեն կարա հարսանիք գնան, չի կարա դավաճանը, հելնի քաղաքում տժա։ Դուք էլ ձեզ խիարի տեղ դնեք, յանամ չգիտեք, որ գրողի սև ջհաննամն է, որտեղ դուք քաղաքակիրթ եք։ Ինձ Google-ը, Wikipedia-ն սա խոշեն, որ Բերձորը արդեն ադրբեջանական քաղաք է։ Դուք ինձ գրիչի պատմություն պատմեք, ասենք դուք դեպիլ եք, որտեղ մենք հաստատ դեպիլ չեն, ես հաստատ գիտեմ ինչ եմ ես եկել Հայաստան, ձեր կարծիքով ես եկել եմ Հայաստան, դուք ինձ ցույց տաք ոնց դեպիլ ստիպզիլ ռուչկու պիրիտ կամերամի, то есть այդ ինձ իվանը, որ ասում եք մեջիկի պիծելնիկա ընդեղ հեշտ է խոսում, ինչ տարբերություն կա, ես ընդեղ նստեմ, այդ ձեր դեր գլավնի բանն է, չէ թեման է ձեր գլավնի, նայեք ինքը դեպիլ է, գրիչ է գողանում, ու քանի որ ինքը դեպիլ է գրիչ չի գողանում, դա նշանակում ավտոմատ, որ մենք պուպուշ ենք, որովհետև մենք գրիչ չենք գողանում, դու ինձ ասեք ենք, դու Բերձորը հանձնելու այդ համաձայն ես, թե համաձայն չես, որովհետև այդտեղ է իմ ու քո տարբերությունը, ես համաձայն չեմ, եւ ես գտնում, որ ես հիմա պետք է դրա դեմ ինչ որ բան անեմ, ոչ թե ֆանարիկով ցույց անեմ, այն օրը որ ասում էի, այս պետք է անենց գործողություն անեմ, որ թուրքական հատու գործակալական ծառայության արչև տակ տեղում իսկապես Կիպիցելնիկով վերընգած հատու գործակալը, որը պետք է զեկուցի Անկարա, Ստամբուլ, Պակիստան, Դամբուլների մոտ, այնտեղ Բաքու եւ այլն եւ այլն, ինքը տեսնում է, որ դու ֆանարիկ ես բռնել, ինքը ասում է՝ «Դավայց եսը վերցրեք»։ Ու որ սաղը հանձնվելու, հասկանում եք, ոչ թե իրան կանգնելու են Բերձորով, Զանգեզուրով, իրանք սաղ վերցնելու են, ես դրա համար եմ եկել, ասել եք դիվանի մեջ Կիպիցելնիկա եկել եմ սիրուն կապոյտ աթոռի վրա եմ նստել, Երևանում, ինչ անեմ, ես էս տատուս շեր անեմ, տես գրիչ վերցրեց, ես էս ժամանակ Հրայր Թովմասյանի գրիչի վրա խժիկ աղջիկս էր վիդեո սարքել, այդ անցել ենք, դուք այդքան էժան եք, մյատ գրիչ մատ են ցույց տալի, խնդում եք արա, 7 տարեկանից վերև չեք անցել որպես ընդդիմություն, կամ ինչ է նշանակում նստեք քննարկեք, սիրիոզն վրաժենիմ լիցա, նստեք քննարկեք Ջանգիրյանը ասեց վիզ դնել արտահայտությունը, հետո ճիտին պարտքը, որ ես ավտոմատ հիշում եմ 6-րդ դասարանից Գրիգոր Զորաբի պատմվածքը, իշտո, այսինքն որ ԲԴԽ-ի նախկին ու ներկա ուտոշ խմուշ 6-8 տակ իրար զապիս անելով, ով գիտի սարկածա, ով գիտի սարկաշի, որտեղ ոչ մեկն է վստահելի չի, պետական ինստիտուտների հանդեպ նման վերաբերմունք ունեն, այդ չի քննարկվում վիզ դնել բառը, այ ելով դիմանա, որ մենք դատական ուժային անվտանգային համակարգներ չունենք ու այդ է փչացվում, այդ են փչացնում իրանք, այդ երևույթի մասին չի կարելի ճիշտ քաղաքական կյամպեին սկսել, օրակարգ թելադրել, ոչ թե խոսալ, որ Սուրեն Պապիկյանը այնտեղ հագել էր քաղաքացիական հագուստ, իսկ մնացած ռազմական համազգեստով էին, հա, մեր վրա է խնդում, ձեր վրա է խնդում, չերես ձեզի վրա է խնդում, ես ուզեցել եմ ինքը պնը լինի, հետը գնացել եք ընտրության, դառել է պնը, հիմա ինչ ես ցույց տալի, մատով ցույց ես տալի, որ ես ինչ անեմ,
Կրկնում եմ, ես Մոսկվայում, Աթենքում, Փարիզում, չգիտեմ, Նյու Յորքում նստեմ դիվանին, ու դու էլի այդ նույն էշությունը, մատը, իր ցույց տված մատը դրես իմ էկրանի վրա, իմ Facebook feed-ում։ Ու իմ ընդդիմադիր լինելը ապացուցի, որ ես ձեր հետ միասին այդ ցույց տված մատին ասում եմ, հա, հələ տեսեք, տեսեք, գրիչա գողանում, բան։ Ես ինչի պետք է գամ ստեղ հասնեմ, եթե դու այդ նույն յետիմությամբ ես զբաղված 2 տարի է։ Դու ինձ նոյեմբերի 9-ն ես պարտ։ Դու կարես իմ լրահոսը չփխծես։ Դու կարես քո կեղծ օրակարգերը, որոնք ստեղծված են Շիզիկանասունի ուղեղում, որը կառավարվում է համապատասխան կենտրոնների կողմից, չբերես ինձ ներկայացնես որպես քո super genius ընդդիմադիր, չգիտեմ ինչ գրողուսև ջանդամ։ Ցույց տվեք ինձ, որտեղ է ընդդիմությունը, ինչով է զբաղված։ Ֆանարիկը հաշիվ չի։ Արա հողը հանձնվում։ Ասենք սրա մասին լայվ պետք է անենք, որ ասենք հերիք այդ Աննասունի յետիմությունները, կոխեք մեր աչքը, հետաքրքիր չի, արա, հասկացանք, անցել ենք մենք այդ դաս, իրազեկվել ենք, մենք ենք ձեզ իրազեկել, իմի դուք եկել եք թազա մեզ եք իրազեկում։ Ոչ մի արցախցի նախագահ, ոչ մի նախկին նախագահ Հայաստան հիմնադրամի այսօրվա նիստին ներկա չի եղել, չի միանալու։ Okay, great. Ինչ անեմ այդ ծապտամ, որ հացին քսեմ, ուտեմ այդ նորությունը։ Բերձորից կհեռանա թուրքը։ Որն է իմ օրակարգը, ինձ ասեք, որ ես որոշեմ, մնում եմ Կիպիցիլնիկով դիվանի վրա, թե գալիս եմ ստեղ բոյ տալու, որտեղ եթե դու բոյ չես տալու, դու ինձ ռուչկա ես ցույց տալու, եթե մի քես ցույց տված ռուչկեն, բռնելու ես ինձ ցույց տաս, ու ես է նույն ձևի պետք ասես չտստեմ ու ասեմ, վայ, չտիկով գրիչ, վայ, չտիկով գրիչ, այդ ինձ հետաքրքիր չի, դու ինձ հետաքրքիր չես։ Քո PR, որ իրանք եթե վատն են, ուրեմն մենք ավտոմատ լավն ենք, այդ անասունությունը, չգիտեմ, ում չեղած ուղեղի արգասիքն է։ Հասկանում եք? Յանում թե թարս կապուտիկ, թարս պոպուլիզմ եք յանը մտնում։ Այդ չի աշխատում, այդ ընտրություններում տեսանք, այդ չի աշխատում։ Ազգային ազատագրականն է աշխատում, ես չեմ օգնելու, ամեն այս յետիմությունը անեք, այսինքն հելնելու եմ խոսամ, գրողս եմ ջահնամին, այսինքն էջիս կողքով այսպես պահկված, այսինքն անցեք, անցեք այտենց։ Ես ասում ինչի՞ պետք է գրիչի մասին նորությունը, Բերձորի քարտեզները դրեք, արա։ Դուք ինձ ասեք, մենք ո՞նց ենք մոբիլիզացում, որտեղ, որ հաստիով, ուր են գնում, ինչ են անում։ Ու մենք ենք, որ այդ դժվարը, որովհետև 100 երկիր կա այսօր իմը սենց վիճակներում, կոնկրետ գնում է ժողովուրդը ցույցով, պայքարով, խփում է մեխին, կոնկրետ մեխին է խփում։ Ոչ թե նալին եւ մեխին։ Ինքը գիտի մեխը որն է, գնում է, տեղ խփում է։ Հիմա կամ դուք եք քոր, կամ մեզ եք քորը տեղ դնում, կամ չգիտեմ դուք ինչով եք զբաղված, կամ հավես չունեք տուպը։ Ինչ անեմ ես քո ֆանարիկով ցույցը։ Ինքը հանձնում է, ես ինչ անեմ, որ չհանձնի։ Նույն յետիմությունները շերանը։ Հետո գրիչի, այդ անասունի ֆորմայի ու այդ մնացած յետիմությունների մասին, մի հատ է 15,000 հոգի բերելու եք ստուդիաներով անցկացնեք, Սլավա Բլուդի է, հերթով էքսպերտները տալու են ինտերվյու գրիչի մասին։ Հայաստան կա, որ Հայաստան հիմնադրամը լինի։ Ամեն տեղից այսինքն փոքրտում փոքրտում քերում է, այն վերջին կտորներն ա մնացել, քերում է, պետք է հավաքի։ Բերի թուրքական զուլումը գցի Հայաստանի վրա, ինքը ռադիկաշի գնա։ Ամերիկայում Գյուլենի վիլայի կողքի վիլայում պետք է շնտրեն սաղ իրանք։ Իրանք թուրք են, իրանք դավաճան են, իրանք վաճառում են, իրանք գլխատել են ՊՆ-ն եւ ողջ ուժային համակարգը եւ դատա իրավական համակարգը, որտեղ էս մնացածն է պետք է հանձնեն, ոնց Արցախն են հանձնել։ Ու էլի են հանձնել ու արցախցիներ ջան։ Այդ մնացածն էլ նույն ձև Հայաստանի հետ է լինելու։ Նույն ձև եւ շատ ավելի դաժան։ Ես գրիչ գրիչն այմ օրակարգը,
Սուրեն Պապիկյանի հագուստն այն մորակարգը, ո՞րն այն մորակարգը, ասեք տեսնեմ։ Եթե ես սխալ եմ, որ մեր օրակարգը Բերձոր պաշտպանելն է, ու եթե ես տեսնում եմ, որ որպես տեխնոլոգիա ամեն յեթիմի ասած յեթիմություն, արած յեթիմություն, չպետք է դառնա այդ օրվա լուրը, դուք ինչ եք ուզում ինձ հակառակը համոզեք, այսինքն արդյունավետ չի այն ինչ որ դուք անում եք։ Չի նշանակում գրիչ դրես ջեբը։ Հետո ինչ անեմ դրես ջեբը։ Մենակ գրիչն է ջեբը դրել։ Սա Արցախը ջեբն է դրած։ Հայաստանն էլ է ջեբը դրած, պրոստը չէ դեռ հանձնված չի։ Սա հանդիմության մեջ, մեկը չկա, որ իմանա որտեղ է գտնվում եթիմը ինչ որ կոնկրետ պահի, գնաք ԶԱՍԱԴ-ը անեք։ Ատե ԶԱՍԱԴ-ը առած մարդ չկա։ Ես էդ հավատամ։ Ու ֆանարիկը չի օգնում, ախպեր, չի օգնում ֆանարիկը։ Երբ, ինչ, որտեղ, ո՞նց ենք անելու։ Աշուն, նա թե ժլնելու։ Բերձորն է, եթե հանձնվեց, մինչև այդ Զանգեզուրով բանով գնաց, որտեղ մտնելու են առաջ գան։ Հաստատ Աշունը թեժ կլինի, ու ներսից չի լինի այդ թեժը, այ այդ կետերից, որ հանձնվում են, այն դեյսա թե ժլնելու։ Թուրքի ուդարով։ Չի կարելի սրա մասին խոսալ։ Ձեր PR ակցիաները նկարվեք, գցեք, դուք ինչքան հայրեն ասեր եք, որովհետև դուք հավատարիմ եք այս ինչ կուսակցությանը։ Հավատարիմ եք այն ինչ առաջնորդին ձեր պատկերացումներով, ձեր ընկալումներով, այդ ԽՑԲ թայֆաբազետ վիճակներով։ Այդ ուզում եք այդպես այն մնացած մարդիկ, որ դա ուրիշ ձևով են ես, ուրիշ մակարդակում են ես ամեն ինչը պատկերացնում, դուք ուզում եք մեր մտածելակերպից ուսած վրա երթի ենթարկած լինենք, ու տիպը մենք էլ պետք է այդ ձեր թայֆաբազ բաներով էլ պետք է հավաքվենք։ Մեր առածը պետքա տենց աջակցի ձեր թայֆաբազական նկարտումներին։ Դա մարդ է զգուշ։ Դա մարդ ձեր օրակարգը միշտ սահմանափակված է յեթիմի տված օրակարգով, որը իր հերթին սահմանված է եւ իր դիզայնը արված է թուրքական բրիտանական հատուկ ծառայություններում եւ ԱՄՆ դեսպանատանը։ Դուք յենթա օրակարգային մի հատ գոյակցություն եք, որը արդյունավետ համառորեն չի ուզում արդյունավետ կերպով կազմակերպի իր աշխատանքը։ Ու հազար միլիոն հատ արդարացում կգտնի, ինչի չի կարող անի։ Կամ մի հատ կոնկրետ պլան, թե ոնց կարելի է դա անել։ Ու վերջի վերջո, եթե դու ունես հազար միլիոն հատ արդարացում, ինչի չես կարող դա անես, մի ասա, որ դու ընդդիմություն ես։ Ես իանամ թե ընդդիմության ընդդիմությունը, նշանակում դու չընդդիմություն ես։ Եթե այս իշխանությունը Թուրքիայի սրտի իշխանությունն է, դուք էլ այս իշխանության սրտի ընդդիմություն եք, որովհետև դուք այսօր ինձ գրիչ եք բեր, ինձ գրիչով եք ուզում այսօր։ Ասում եմ ընդ հողը հազդում, դու ասում ես ասում գրիչ, դրես ջեբը, գրիչ, դրես ջեբը։ Հա, գիտեմ, քեզ էլ է երևի ջեբը դրե։ Կամա թե ակամա չեմ ասում ծախվել է, քանի դուք իրա գրիչով, իրա ինչ-որ այդ անասունի Ջանգիրյան ինչ-որ զապիսով, իշսից Սուրեն Պապիկյանը քաղաքացիական հագուստով հչունի էս երկիրը ուժային կարույց։ Դուք ինձ պատի իրազեկեք, որ ինքը նիդա նախարար է, նիդա պնը նախա, ինքը բաբշի նիդա ինքը դաժե նիդա չմոյա, ինքը դաժե չմոյի համեմատական նշաձողի վրա չկա։ Ուն պրեդացիլ արա։ Դու շիզիա նկարը Սախ սպասում են, մի հատ յեթիմություն անեն, նկարը վիդեո, նկարը վիդեո, հայ, հայ, ու սախ Facebook-ում է։ Քաղաքը դուրս է տժիկ, Արցախում համերգ, кайֆ։ Արեն Հարությունյան յեթիմ անասունը Արցախը ծախած, հել եկել Հայաստան հիմնադրամի նիստին։ Արցախում համերգ է։ Վատեք սաղդ։ Կամ որ ընդդիմությունը գնաց Արցախում ինչ-որ հանդիպումներ արեց, Բերձորը դրանից չի հանձնվելու։ Ախպեր ջան, եթե այնի տենց կրկնում եմ 4 տարի է, ինչ որ տենց տիպը, մենք ունենք super genius plan B, plan C, plan E, plan չգիտեմ ինչ։ Ախպեր ջան, երբ է պլանը, քո ասելով գարունն էր թեժելնելու։ Հետո հելար ասիր դե տենց ամառը թեժոտ կանենք։ Հիմա ասում ես թեժ աշուն է։ Մի հատ ականջացի լինի ինձ ասա, որն է թեժելնելու։ Ես այդ ժամանակ իպիցիլնիկով դիվանս թողնեմ, գամ չտա։ Մստա
Այստեղ անձնական բաները խնդիր չկա։ Ես սիմպաթիա ունենամ ինչ-որ մեկի հանդեպ, գնամ, օգնեմ ինչ-որ, ինչը օգնեմ։ Մերա 4 տարի ասում եմ, անասունի ասածը արածը մի սարքեք զագալով, մի սարքեք վերնագիր։ Ընդդիմադիր մամուլի վերնագիր մի սարքեք։ Ադրբեջանը պետական մակարդակով Ռուսաստանի հետ այնպիսի ինֆորմացիոն քաղաքականությունը մշակել, ինձ չի թողնելու, այ այդ որ գրում էիք, չէ՞, Ռուսաստանում, թանգարանում, Մոսկվայում Ստեփանակերտ բարը հանել, խանկեն դիեն դրել Էսկոմենկոմ։ Մարդիկ պետական մակարդակով գործ են անում։ Ինչ որ մի բա Թուրքիայի այդ արիշ վերիշները այնտեղ պետքա խառնվի եւ այլն, այդտեղից մենք ինչ որ մի բան կարող առիթավորվենք։ Բայց դու ինչեւ այդ պետք է պատրաստվես, թե չէ։ Որտեւ համապատասխան նման պոլիտիկա էլ ունի Թուրքիայի հետ, ու ես չեմ զարմանա, որ Իրանի հետ էլ վաղը մյուս օր լինի։ Իսրայելի հետ կա ու կա։ Իսրայելի եւ Թուրքիայի հարաբերությունները, որ մերձեցան նախագահական մակարդակով առաջին անգամ 2010 թվականից ի վեր։ Գիտեք ինչպեսի արդյունք են հիմա տալիս։ Ժամանակ չունեք դրա մասին լսելու անգամ։ Կարծացել եք նորություններ վերջերս։ Իսրայելի քաղաքացիներին զգուշացնում են զերծ մնալ Թուրքիա զբոսաշրջիկային այցեր կատարելուց, որովհետև իբրև թե իսրայելյան հատուկ ծառայությունները թուրքական հատուկ ծառայությունների հետ համագործակցելով ունեն տվյալներ, որ Իրանը նախատեսում է Թուրքիայի տարածքում ինչ-ինչ գործողություններ կատարել։ Իրանը եւ Թուրքիան այս ընթացքում ունեցել են հետախուզական ծառայությունների հետարքիր օպերացիաներ համատեղ, հիմնականում ուղղված իրենց ընդհանուր որոշակի թշնամիների, հիմնականում քրդերի դեմ, երկու ԱՄՆ-ի երկու կողմերից։ Իրանը միշտ փորձել է բալանս պահել, որովհետև Իրան ավելի լավ է ինքը հասկանա Թուրքիան ոնց է փորձում ներթափանցի ներազդի Իրանի հյուսիսում բնակվող ազերների վրա, իր այդ գզել ելմե մուսուլմանի եղբայրների գաղափարախոսության սունիզմով, այնտեղ ներգործած ներազդեցության գործակալ աշխատող իսրայելյան ամբողջ ցանցով, որը Արցախի նախկին հարավից, հիմա օկուպացված Ադրբեջանի կողմից հանգիստ գնում գալիս է, ու այնտեղ արդեն UCC ազերները Իրանի արդեն խոսում են մեծ Ադրբեջանի վերջապես իրանք հայրենիք են ունենալու եւ այլնի մասին։ Հիմա Իսրայելը պատրաստվում է հետաքրքիր մի թե ներքաղաքական փոփոխության, որի արդյունքում կարող է այնպես տացի, որ Բենետը գնաից Նետանյահուն գա, իսկ ես գտնում եմ, որ Բենետին իբբշե թե Նետանյահուն է բերել, որովհետև ինքը զգում էր, որ իր ռեյտինգը ցածր է, այդտեղ թող ուշադիր լսեն քաղաքական գործիչներ։ Գիտեր, որ իր ռեյտինգը ցածր է։ Թվով վերջին 3.5 տարիների ընթացքում այդ լինելու է 5-րդ արտահերտ ընտրությունը Իսրայելում։ Ժողովրդի ռեսուրսը, սոցիալական իրավիճակը, տնտեսական եւ այլն այդքան էլ բարենպաստ պայմաններ չի ստեղծում, բայց պետք է երկրի շահերի համար, որտեղ Նետանյահուի զավետն է միջտեղ Իրանին հարցակվելն է։ Իրանի վրա, Իրանի տարածքում հարցակում գործելն է, իսկ իրաց դրա համար Թուրքիան է պետք ինչի մասին անընդհատ խոսելը։ Նետանյահուն հասկանալով, որ անցավ 3 ընտրություն, ինքը չկարողացավ այնպիսի կոալիցիան ուժ ստեղծել, որտեղ իր կուսակցությունը մեծամասնություն է, նա կարելի ասել ժամանակավորապես այնպես արկեց Բենետ եկավ իշխանության բաղկացած 8 կուսակցությունների կոալիցիայից, որոնք բոլորը, որ նայեք, ես մի շեշտել եմ, Նետանյահուն ամենաերկար վարչապետություն ու վարչապետության սրոկ ունեցող, ժամկետ ունեցող վարչապետն է եղել Իսրայելի պատմության մեջ 96 թվականից ի վեր։ Իրա գծած խաղն է։ Այդ բոլոր օպոզիցիոն ուժերը, ովքեր կոալիցիա դարձան, բան, կառավարություն, իր ստեղծած կուսակցություններն են, իր ստեղծած քաղաքական գործիչներն են։ Ու Իրանի հարցում ոչ մի փոփոխություն չեղավ։ Այսինքն փոխվեց կառավարության կազմ, փոխվեց այլ կուսակցություն, այլ կոալիցիա, բայց Իրանի շուրջ բանակցությունները, ամենայն փոխհարաբերությունները խոչընդոտելը, որպեսզի միջուկային համաձայնագիրը չկայանա, մնաց նույն ինտենսիվությամբ, նույն թիրախով, թիրախը շարունակում է մնալ Իրանը։
Եվ հիմա արդեն սկսվում է, որ կարող է լինի թեժաշուն նաև Իսրայելում, որովհետև արտահերտ ընտրություններ թվով 5-րդը, այսինքն 3 հատը ինքը հազիվ էր կարողանում պահել, միաժամանակ Տրամփի հետ միասին տանում էր իր քաղաքականությունը, մեր գունավորը այդ քաղաքականության մեջ է ներգրաված եղել, Արցախի գրավումը այդ քաղաքականության մեջ է ներգրաված եղել, մնացած Հայաստանի վրա հարձակումը, յուրացումը կրկին այդ քաղաքականության մեջ է ներգրաված։ Ու Հայաստանում էլ, Արցախում էլ, Ադրբեջանում էլ, Իրանի հյուսիսում էլ, Թուրքիայում էլ, Հայաստանի հարակից հատվածներում, սահմանակից հատվածներում վխտում են իսրայելյան ներազդեցության գործակալներ։ Իրանք պատրաստվում են հարձակման, ու իրենք հիմա փչացնում են դիտավորյալ կերպով Թուրքիայի ակտիվ մասնակցությամբ Իրանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող բոլոր հնարավոր կապերը։ Որտեւ իրանք նախապատրաստվում են։ Թուրքիան էլ է նախապատրաստվում, Ադրբեջանն էլ է նախապատրաստվում։ Ինչ են անում հայերը։ Գրիչ Սուրեն Պապիկյանը Սարոշկով էր։ Հայաստանի հիմնադրամի նիստին մենակ այդ եթիմներն էին։ Ու վերջում մենք իրագործեցինք մեր արջև դրված խնդիրները։ Գդե՞։ Կակ։ Եթե Իսրայելի պաշտպանության նախարարը կամ Մոսադի ղեկավարը ասում են, մենք մեր արջև դրված խնդիրը իրագործել ենք, եւ այդ խնդրի հիմնական մեխը միջուկային համաձայնագրի չկայացումն է, իրենք կարան ասեն, որ իրենք իրենց արջև դրված խնդրին հասել են։ Քաղաքական, ներքաղաքական բարդագույն լարվածության իրավիճակում, որոնտեղ էլ է հիմա վրաներով ցույց սկսվում եւ այլ եւ այլն։ Բոլորը պատրաստվում են գործողության, որը ենթադրում է Հայաստանի կորուստ։ Հիմա ես ձեր գրիչին Սարոշկին ի՞նչ ծափահարեմ, ի՞նչ անեմ ես ձեր ֆանարիկներին, ի՞նչ անեմ ես։ Ոչ մի լուրջ երկրի ղեկավար ձեր հետ չի հանդիպում։ Ինչ որ տշած դեսպաններ, ինչ որ անկապություններ, անհասկանալի խոսքեր իրար հասցեի, իրար տակ, իրար մեջքի հետևից։ Ես ձեզ ի՞նչ անեմ, ասում եմ, ես ու՞ր դնեմ, ես իմեջ ճամբրուկ ու՞ր դնեմ։ Ես ձեր հետ ի՞նչ անեմ։ Թայֆաբաց վիճակներ, անվերջ, անփոփոխելի, մեր ես ինչը լավն է, մեր ես ինչը այն ինչը, պատրաստի ես իմ ինչը, դուք ձեզ նախարարների ու ես իմ ինչերի պաշտոններում եք տեսնում, իսկ ես տեսնում եմ, որ երկիրը այդ պահի դրությամբ կարա բավական դաթարի գոյություն ունենալուց։ Կամ այն վիճակում լինի, որ Նիդա նախարարը, վել ինչ նախարար, այս սաղ գելեր, շներ, շնաձկներ եւ այլն, սաղ գալու են մեր վրա։ Ու բոլորը իրենց ստրախովկաներն են անում։ Մեր մոտ ստրախովկից խոսում են, սաղ թավում են վրա հետ։ Դուք ես եք, դուք իմ համար իմ պահանջները չբավարարող, իմ այս այն ինչ որ ես տեսնում եմ, որ կատարվում է, ու ես չգիտեմ, դուք այդ դիտավորյալ եք անում, ոչ դիտավորությամբ եք անում, դուք ինչ եք անում վաբշե։ Ես ոչ մի ինդիմադիր ուժի կոնկրետ հստակ գործողություն, ինչ եք ասում, չի լինելու։ Այստեղ եսի ինչ չի լինելու, ու եսի ինչ չի հանձնվելու, հանձնվում է։ Նիկոլչիկա կա, հարսանիկա գնացե, գնացել է նստել է Հայաստանի հիմնադրամի նիստի գլխի վերևը, գրիչ է գողացել, դու ինձ ցույց ես տալի, եթե դու ինձ ցույց ես տալի, իսկ 2 օր առաջ ինձ ասում էր Նիկոլչիկա, հիմա Նիկոլկա թե չկա, եթե դու իրան ցույց ես տալիս, ասում ես կա, բայց գրիչ գողացող է պրոստը, բայց ինքը բերձոր է գողանում, ու որ ոչ դու, ոչ ինքը բերձորից չխոսա, ու ոչ մեկ ձեզ այդ հարցը չտա, երկուսի տել այդ գրիչի սցենան, լայսը այսպես բոլ հերիքա։ 2-3 օր Ջանգիրյանի անասուն զապիսը, որ ոչի բան չի նշանակում, այդ զբաղվեցիք, այն որ մարդ լսումը սիրտը խառնում է, որովհետև եթե էս ապետությունը, այն որ վսյո, մենք չկանք։ Ինչ որ 90-ականներից չիր մնացած, իր այնքան ծխելով ներսից ծխծրած, ավելի ճիշտ չիր չէ,
ծխծրած ձուկ, այնտեղ հոտած սիլոտ կա, 90-ականների ամենակոռումպացված, ամենալկտի, ամենավայրի, ամենաեթիմ, ամենաթրքավաճառ, ամենա, մի հատ անասուն։ Ես դառնա օրակարգ։ Չի բան ասի։ Անդիմությունը էլ իսկ սի է իր ասած բանը, ամեն մեկը փորձի իր վրա քաշի, փոխարեն ասես դու լկտի չես քվարը։ Դուք ո՞վ եք վաբշե պետք է։ Դուք էսեք, ես չեմ ուզում երկար լայվ անեմ։ Ես որտեղ տանամ ձեր գրիչները, ձեր Ջանգիրյանը, ձեր Սարուշկեն, ձեր եսի ոչ էլ որ Բերձորը հանձնվում ու պատերազմա գալիս, ես ես լայվերը անելու եմ։ Նայում եք, նայեք, չեք նայում, մի նայեք։ Որտե պետքա կտրեք կոպի արեք ձեր ինչ-որը տես թայֆաբազ, թայֆալամուկներին տվեք, թող կրկնեն թութակի պես։ Ես փաստը մնում եմ փաստ, որ դուք ոչինչ չեք անում, այդա փաստը, որ դուք ոչինչ չեք անում, որ այս process-ը ընդհատվի այնպիսի շոկ ձևով, որ թուրք գործակալը Հայաստանը մոնիտորինգ անող աթոռից ընկնի։ Քանի ես չեմ տեսնում այն նման գործակալին աթոռից քցող գործողություն, ես այսպես լայվ եմ անելու ու ձեր ստերը շուրտամ ձեր երեսին, ձեզ մենա գրիչնել, Ջանգիրյանի ֆրազնել, Սուրենի Սարոշկենել, Հայաստան հիմնադրամի եսի միջնել, ինձ իմ հողից խոսացեք։ Ու այն փողից ու նրանցից ու տրվելա այդ փողը, որ ոչ մեկ չխոսա Բերձորից, ինձ այդ պատմեք։ Ու ոնց ենք դրա դեմը առնում, մնացածը սուտա, վսյո, հաջողություն ձեզ, բարի գիշեր։